Պասպորտը տվեք, ես գնամ տուն, որ չմնամ, ես արդեն ամեն, աչքերս դած, մի քիչ եկված, ես աշխատում եմ արդեն 15 ժամանց. Ժմբո երեժատ, անդրը ֆիշ, անդիկ վրդողը բողտկի մոնոսի դարե, ժմբո երեժատ. Հարգելի հետևորդներ, ուզում ենք ձեզ տեղեկացնել, որ մենք ամուսնացած չենք, չենք պատրաստվում, չենք ընդհանրապես երկար չունենք, անգամ ես չգիտեմ իր անունը ինչա, ինչա կա անունը, իմ անունն էլ, իմ անունը իմ անունը, ես իմ անունը չեն հիշում, ժողովուրդ, ինչում ասեմ, սեցրակ, շնորհակալություն հուշման համար, իդեպ հուշողը մեր գրիմյորերում հետ ես նույնպես ամուսնացած չեմ ու չեմ էլ եղել, չեմ էլ պատրաստվում, այո, շնորհակալություն ուշադրության համար, ուտեք երեք, Ես շատ ուժեղ անձրև ու բոլորը հակնվոտ են շատ տակ, և բոլորը ունեն հովանոցներ, ու ես, ծուծի, անձրևան չի, ու դիրերը չկան, և ոչ միջում. Այսոր շապատա, մենք էլի աշխատում, շապատորին աշխատում ենք, ռա, ինչ ու ռա։ Մեկիտան իմ ոսերախոսի մեջ հա։ Շատ լավ եմ, շատ շոք եմ, չենք մրսում ուշցի, կմները չտեմ չէ։ Մար, մրսում ես? Չէ։ Արդեն ծուրտա չէ։ Մոնի գուրկեն էլ գողացել հակերը չէ։ Մուտ չի չէ, պրաստ թվումա։ Նովորդ արդյան չմի հավատացել։ Բայց ես միշտ ասում էի, որ արդարա։ Շատ ասում։